ԱՄՆ արդարադատության նախարարությունը ձերբակալել է 4 անձի, որոնք ըստ քննության կապ ունեն Լոս Անջելեսի տարածքում Նոր տարվա գիշերը ռումբեր պայթեցնելու ծրագրի հետ։ Այդ մասին X սոցիալական հարթակում հայտնել է ԱՄՆ գլխավոր դատախազ Փեմ Բոնդին։ Բոնդին Turtle Island Liberation Front կոչվող խմբավորման անդամներին բնութագրել է որպես իշխող համակարգը մերժողներ։ Ըստ տվյալների խմբի անդամները ձեռք էին բերել ռումբեր պատրաստելու համար անհրաժեշտ նյութեր եւ 2025 թվականի դեկտեմբերի 12-ին մեկնել էին Մոհավեի անապատի տարածք փորձնական պայթուցիկ սարքեր պատրաստելու եւ պայթեցնելու նպատակով։ Դաշնային քննչական բյուրոյի գործակալները կասկածյալներին ձերբակալել են, մինչեւ նրանք ավարտեին գործունակ պայթուցիկ սարքի հավաքումը։ Գործողության բացահայտումը տեղի է ունեցել FBI-ի քողարկված աշխատակցի շնորհիվ։ Քրեական նյութերում նշվում է նաև, որ կասկածյալներից մեկը գաղտնի աղբյուրին փոխանցել է ձեռագիր փաստաթուղթ Operation Midnight Sun վերնագրով, որտեղ մանրամասն նկարագրված է եղել սպասվող պայթյունների ծրագիրը։ Այժմ այն մասին, թե ինչ է սպասվում այսօրվա հաղորդման ընթացքում, նշեմ, որ բավականին բազմաբովանդակ թողարկում է սպասվում։ Բացահայտվել է Լոս Անջելեսում ողբերգական դեպքի մանրամասները։ Սպանվածները հայտնի ռեժիսորն ու կինն էին, իսկ սպանության հեղինակի բացահայտումը ցնցել է ամբողջ Հոլիվուդը։ Ուկրաինա-Ռուսաստան մարտավարության վերաբերյալ որոշումները եւ մեկնաբանությունները դեռ ակտուալ են, թարմացումների մասին քիչ անց։ Պակաս ուշագրավ չեն ԱՄՆ-Վենեսուելա հակամարտության նոր դեպքերի գրանցումները։ Ավտովթար Լոս Անջելեսում դեպքն այս անգամ ունի հուսադրող վերջաբան։ Ֆիլմի տեսարան հիշեցնող անհավանական ավտովթար Նյու Յորքում։ Ականատեսները փաստում են, որ նման բան միայն ֆիլմերում էին տեսել։ Հեղաշրջում ավտոմեքենաների ոլորտում վերադարձ դեպի ապագա ֆիլմը այլևս իրականություն է։ Բժշկական մարիխուանայի վերաբերյալ բացահայտումները լուրջ մտածելու տեղիք են տալիս։ Ինչպես նաև թողարկման ընթացքում կունենանք վիճակագրական վերլուծություն ԱՄՆ միլիարդատերերի վերաբերյալ, կտեսնենք, որ ոլորտներում են նրանք ստեղծել իրենց հսկայական կարողությունները, որ նահանգներում են կենտրոնացած եւ ինչ թվերով է ձևավորվում Ամերիկայի գերհարստության քարտեզը, այնպես որ ոչ միտեղ մի գնացեք, մնացեք մեզ հետ մինչև վերջ։ Բարև ձեզ, դուք միացել եք Glendale News-ին, ես Մանու Հարությունյանն եմ եւ այսօր միասին կբացահայտենք Միացյալ Նահանգներում տեղի ունեցող այն իրադարձությունները, որոնց շուրջ այս պահին խոսում է ամբողջ երկիրը։ Ձեր աջակցությունը մեզ համար կարևոր է։ Գրեք մեկնաբանություններում, թե որ քաղաքից եք հետևում մեզ, միացեք քննարկմանը եւ լայքով աջակցեք մեր աշխատանքին։ Իսկ ես անցնեմ այսօրվա թեմաներին։ Այժմ անցնեմ ԱՄՆ-ի միջազգային հարաբերություններին։ Ուկրաինայի անվտանգության եւ պաշտպանության ազգային խորհրդի քարտուղարը հայտնել է, որ Բերլինում կայացած խաղաղության բանակցությունների երկրորդ փուլում Ռուսաստանի դեմ պատերազմը դադարեցնելու ուղղությամբ ԱՄՆ-ի եւ Ուկրաինայի պատվիրակությունները իրական պրոգրես են գրանցել։ Վերջին 2 օրերին բանակցությունները եղել են կառուցողական եւ արդյունավետ, գրել է Ումերովը X-ում։ Նա նաեւ նշել է, որ ամերիկյան պատվիրակությունը նախագահի հատուկ ներկայացուցիչ Սթիվ Ուիտքոֆի եւ Թրամփի փեսա Ջարեդ Քուշների գլխավորությամբ աշխատում է Ուկրաինայի համար կայուն եւ երկարաժամկետ խաղաղության լուծում գտնելու ուղղությամբ։ Չնայած Ռուսաստանի կոշտ դիրքորոշմանը, Վաշինգտոնը ստիպում է Ուկրաինային արագ որոշում կայացնել։ Նշեմ, որ բանակցություններին մասնակցել են նաեւ եվրոպացի պաշտոնյաներ։ ԱՄՆ կառավարությունը Բերլինի բանակցությունների վերաբերյալ պաշտոնական մեկնաբանություն չի տվել։ Ավտոմեքենաների համար երկինքն այլևս սահման չէ։ Aleph Aeronautics ընկերությունը գիտաֆանտաստիկան վերածում է իրականության, սկսելով աշխարհի առաջին թռչող ավտոմեքենայի Aleph Model A Ultralight-ի արտադրությունը։ Սպասվում է, որ այն գնորդներին հասանելի կլինի 2026 թվականի սկզբին։ Թռչող էլեկտրամեքենան արտադրվում է ընկերության Սիլիկոնային հովտում գտնվող գործարանում եւ դրա պատրաստման գործընթացը կտևի մի քանի ամիս։ Այս մեքենաները 100% էլեկտրական են լինելու եւ ունենալու են թե վերելքի, թե վայրեջքի հնարավորություն։ Ավելին, եթե վարորդը հոգնի թռչելուց, Model A-ը կարող է վայրեջք կատարել եւ շարունակել երթևեկությունը ճանապարհով, ինչպես Ջեյմս Բոնդի ֆիլմերից մեկում։ Նախնական վաճառքի գինը $300,000 է նախատեսվում։ Մեքենան սկզբնական փուլում հասանելի կլինի միայն սահմանափակ թվով ընտրված հաճախորդների համար։ Իրական պայմաններում մանրակրկիտ փորձարկումներից հետո պլանավորվում է մեքենաների զանգվածային արտադրություն սկսել։
Լոս Անջելեսի Բևերլի Գրոուվ թաղամասում տեղի ունեցած ավտովթարից հետո կին վարորդը փրկվել է երկու անծանոթ քաղաքացիների արագ արձագանքման շնորհիվ, որոնք նրան դուրս են բերել այրվող մեքենայից։ Վկաներից մեկը հայտնել է, որ կապույտ Toyota Camry մագնիշի ավտոմեքենան դրեկցել Պողոտայի վրա բախվել է բեռնատարի հետևամասին, ինչից հետո մեքենան բռնկվել է։ Կին վարորդը մնացել է փակված ավտոմեքենայի մեջ։ Վկայի խոսքով բեռնատարի վարորդը դուրս է եկել մեքենայից կրակմարիչով եւ նրանք միասին փորձել են մարել կրակը։ Սակայն երբ դա չի հաջողվել, տղամարդիկ փորձել են կնոջը դուրս բերել, բայց մեքենայի դռները չեն բացվել։ Մեծ ջանքերից հետո տղամարդկանց հաջողվել է կնոջը դուրս բերել մեքենայից մինչև հրշեջների ժամանումը։ Սուրբ Ծննդյան գիշերը ԱՄՆ-ի եւ Կանադայի ռազմական գործանիշները խորհրդանշական կերպով կուղեկցեն Սանտա Կլաուսին երկնքում։ Այդ մասին հայտնել է Հյուսիսային Ամերիկայի օդատիեզերական պաշտպանության հրամանատարությունը։ Նորադը օդաչուները կուղեկցեն Սանտային մինչև Կանադայի Նյուֆաունդլենդ կղզի։ Սանտայի ճանապարհին կհետևեն նաև հատուկ ռադարներ, ընդհանուր առմամբ կօգտագործվի 49 ռադար, որոնք արձանագրեն բոլորիս քաջ հայտնի Ռուդոլֆ եղջերուի հետքը։ Բոլորը կարող են իրական ժամանակում տեսնել, թե որտեղ է գտնվում Սանտա Կլաուսը, այցելելով norad.santa.org կայքը։ Այս գեղեցիկ ավանդույթը սկսվել է դեռ 1955 թվականին, այդ ժամանակ Sears խանութների գովազդում որպես Սանտայի հետ կապի միջոց սխալմամբ նշել էին զինվորականների հեռախոսահամարները։ Երբ երեխաները սկսեցին զանգահարել, զինվորականները որոշեցին չհիասթափեցնել նրանց։ Այդպես ստեղծվեց այս ամենամյա Սուրբ Ծննդյան ավանդույթը։ Նյու Յորքի Բրոնքսում մարդաշատ MTA ավտոբուսը բախվել է մի քանի մեքենաների, վիրավորելով առնվազն 7 մարդու։ Ականատեսները փաստում էին, որ տեսարանը կարծես ֆիլմից լիներ։ Հրապարակած տեսանյութում լսվում են ուղևորների բղավոցները, իսկ մի պահ երևում է, թե ինչպես են երկու մարդ պատուհանից դուրս ցատկում։ Ականատեսների խոսքով ավտոբուսը բախվել է 6-ից 7 մեքենայի եւ շարունակել երթևեկությունը, մինչեւ այն կանգնեցրել է ոստիկանությունը։ Վիրավորներից մեկը ծանր վիճակում վթարի վայրից դուրս է բերվել պատգարակով։ MTA-ը հաստատել է միջադեպը եւ հայտնել, որ ավտոբուսը հանվել է շահագործումից։ Ձերբակալություններ չեն իրականացվել, դեպքի հանգամանքները քննվում են։ Ֆլորիդայում Դոնալդ Թրամփի դեմ մահափորձ իրականացնելու համար դատապարտված տղամարդը հրաժարվել է ինքն իրեն ներկայացնելուց եւ պատժի նշանակման փուլում արդեն կօգտվի փաստաբանի ծառայություններից։ Մինչ այդ նա դատավարության մեծ մասում հանդես էր գալիս միայնակ եւ չուներ պաշտպանական կողմ։ Նախատեսված դատավճռի հրապարակումը տեղափոխվել է փետրվարի սկիզբ։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերին երդվյալ ատենակալները նրան մեղավոր էին ճանաչել բոլոր մեղադրանքներով, ներառյալ նախագահի թեկնածուին սպանելու փորձը եւ զենքի հետ կապված հանցագործությունները։ Դատավճռից հետո նա փորձել էր ինքն իրեն վնասել գրիչով, սակայն անվտանգության աշխատակիցները միջամտել էին։ Մեր հայրենակից Reddit-ի համահիմնադիր Ալեքսիս Օհանյանը ասում է, որ կանանց սպորտը շատ ավելի մեծ ուժ եւ գումար աշխատելու հնարավորություն ունի, քան մարդիկ սովորաբար պատկերացնում են։ Նա կոչ է անում թե երկրպագուներին, թե ներդրողներին լուրջ վերաբերվել այս ոլորտին։ Օհանյանը պատմել է, որ իր կյանքում մեծ փոփոխություն է արել, երբ թողել է տեխնոլոգիական ոլորտը եւ սկսել է զբաղվել կանանց սպորտով։ Այսօր նա մասնակցում է կանանց ֆուտբոլային Angel City FC ակումբի, Լոս Անջելեսի գոլֆի ակումբի եւ կանանց թեթև ատլետիկայի Atlas նախագծի կառավարմանը։ Այդ մասին նա խոսել է Աբու Դաբիում անցկացրած միջոցառման ժամանակ։ Նրա խոսքով Reddit-ից հեռանալը հեշտ որոշում չէր, քանի որ այդ ընկերությունը տարիներ շարունակ իր ինքնության մի մասն էր։ Բայց նա նաեւ ասում է, որ վերջին 5 տարում կանանց սպորտում իր աշխատանքը դարձել է իր ամենամեծ մասնագիտական հաջողություններից մեկը։ Անցած տարի Atlas նախագիծը մեծ առաջընթաց է գրանցել եւ համագործակցություն սկսել հայտնի ընկերությունների հետ՝ Tiffany, Toyota եւ Cash App։ Նախագիծը նախատեսում է մինչև 2026 թվականը ընդլայնվել եւ ստեղծել նոր լիգա։ Թրամփի վարչակազմը հայտարարում է, որ ԱՄՆ-ի ամենամեծ սննդային օգնության ծրագիրը SNAP-ը խարդախության հետ կապված լուրջ խնդիրներ ունի։ Իշխանությունները ասում են, որ ծրագիրը պետք է խստորեն վերահսկվի։
Թրամփի կողմից նշանակված պաշտոնյաների խոսքով Սնափում խարդախություն են անում տարբեր խմբեր, սկսած անհատ մարդկանցից մինչև կազմակերպված հանցավոր ցանցեր եւ անգամ որոշ խանութներ, որոնք շահույթի համար խախտում են օրենքը։ Իշխանությունները ծրագրին նայում են ոչ թե սոցիալական, այլ իրավապահական տեսանկյունից։ Միաժամանակ որոշ մասնագետներ ասում են, որ խնդիրը գուցե չափազանցված է։ Նրանք նշում են, որ հստակ տվյալներ չկան, որոնք ցույց կտան խարդախության իրական չափերը։ Սնափը ուսումնասիրող փորձագետներից մեկն ընդգծել է, որ երբ կառավարությունը տարեկան շուրջ 100 միլիարդ դոլար է ծախսում, միշտ էլ որոշ չարաշահումներ կլինեն, բայց դա ինքնին չի նշանակում, որ ամբողջ ծրագիրը ձախողված է։ Մարիխուանայի օրինականացման կողմնակից Քիթ Սթրաուփը տարիներ շարունակ պնդում էր, որ բժշկական մարիխուանան հիմնականում պատրվակ է մարիխուանայի ազատ օգտագործումն օրինականացնելու համար։ Նոր գիտական տվյալները ցույց են տալիս, որ այս պնդումը մեծ մասամբ ճիշտ է եղել։ Խոշոր ուսումնասիրության համաձայն մարիխուանան արդյունավետ չէ այն խնդիրների մեծ մասի դեպքում, որոնց համար այն ներկայացվում է որպես բուժում, ներառյալ սուր ցավը, անքնությունը եւ մի շարք հոգեբանական խնդիրներ։ Փոխարենը բացահայտվել են լուրջ վտանգներ։ Ամենօրյա օգտագործումը ավելի քան կրկնապատկում է սրտային հիվանդությունների եւ կաթվածի վտանգը, իսկ բարձր THC պարունակությունը մեծացնում է փսիխոզի եւ տագնապային խանգարումների հավանականությունը։ Գիտնականները ընդգծում են, որ թեև կան FDA-ի կողմից հաստատված կանաբինոիդ դեղեր, մարիխուանայի հում բույսը դեղ չէ եւ չի կարող համարվել լիարժեք բուժման միջոց։ ԱՄՆ հարավային հրամանատարությունը հետաքննում է մի միջադեպ, որի ընթացքում JetBlue ավիաընկերության ուղևորատար ինքնաթիռը եւ ԱՄՆ ռազմաօդային ուժերի օդանավը Վենեսուելայի մոտակայքում օդում հազիվ են խուսափել բախումից։ Միջադեպը հաստատվում է օդային երթևեկության վերահսկման ձայնագրություններում։ Հրամանատարության խոսքով ռազմական օդաչուները գործում են սահմանված ընթացակարգերի համաձայն, իսկ անվտանգությունը մնում է գլխավոր նախապայմանը։ JetBlue-ի ինքնաթիռը թռչում էր Կյուրասաո կղզուց դեպի Նյու Յորք, երբ օդաչու նկատել է ԱՄՆ ռազմաօդային ուժերի ինքնաթիռը։ Դեպքը տեղի ունեցել ԱՄՆ-Վենեսուելա հարաբերությունների լարվածության ֆոնին։ Հայտնի ռեժիսորի տանը հայտնաբերվել է 2D։ Այսօր արդեն իրավապահ մարմինների տվյալներով պարզ է դարձել, որ սպանվածները հենց ինքը լեգենդար ռեժիսոր եւ դերասան Ռոբ Ռայներն ու իր կինը Միշել Սինգեր Ռայներն են։ Նրանք հայտնաբերվել են իրենց Լոս Անջելեսի տանը դանակահարության ակնհայտ հետքերով։ Դեպքի հետ կապված ձերբակալվել է զույգի որդին Նիք Ռայները։ Իրավապահների փոխանցմամբ նա կասկածվում է ծնողների սպանության մեջ։ Հայտնի է, որ Նիք Ռայները նախկինում հրապարակային խոսել է թմրամիջոցների կախվածության եւ անօթևանության հետ կապված իր խնդիրների մասին։ Քննությունը շարունակվում է, իսկ շարժառիթը պաշտոնապես դեռ չի հաստատվել։ Մինչ իրավապահները շարունակում են քննությունը, Դոնալդ Թրամփը Truth Social հարթակում հրապարակված գրառմամբ ոչ մի ապացույց չունենալով փորձել է քաղաքական ենթատեքստ հաղորդել դեպքին, ակնարկելով, թե Ռոբ Ռայների մահը կապված է նրա հակատրամփյան դիրքորոշումների հետ։ Թրամփի այդ պնդումները ներկայումս չեն հաստատվում որևէ պաշտոնական կամ հանրային աղբյուրով։ Սպիտակ տունը դեռևս չի մեկնաբանել, թե ինչ տեղեկատվության վրա են հիմնված նախագահի հայտարարությունները։ Փոքրիկ հիշեցում, որ Ռայները նկարահանել է The Princess Bride, When Harry Met Sally, Misery, A Few Good Men եւ մի շարք այլ նշանավոր ֆիլմեր, եւ նրա կորստով ամբողջ Հոլիվուդը ու ընդհանրապես կինոաշխարհը կորցրեց իր մեծագույն դեմքերից մեկին։ Merriam-Webster բառարանը 2025 թվականի բառ է ընտրել slop-ը, այն բնորոշելով որպես ցածրորակ թվային բովանդակություն, որը զանգվածաբար ստեղծվում է արհեստական բանականության միջոցով։ Բառարանի պարզաբանմամբ slop-ը ամփոփում է այն երևույթը, որը 2025-ին հեղեղել է սոցիալական ցանցերը։ Անհետետ տեսանյութեր, տարօրինագովազդային պատկերներ, կեղծ քարոզչություն, իրականին նմանվող fake լուրեր եւ անորակ գրքեր։ Այն ամենը, ինչ թափվում է մեր էկրանների վրա, տեղավորվում է ընդամենը 4 տառի մեջ, նշվում է Merriam-Webster-ի հայտարարությունում։ Անջելինա Ջոլին հայտնվել է Time France ամսագրի առաջին համարի շապիկին, հանդես գալով հազվադեպ եւ անկեղծ հարցազրույցով։ Դերասանուհին խոսել է իր ընտանիքի, երեխաների եւ մարդասիրական գործունեության մասին, ինչպես նաեւ իր նոր Alice Վինոկուրի Coutures ֆիլմի մասին, որը կապված է նրա անձնական պատմության հետ։
Հրապարակման շրջանակում Ջոլին ցուցադրել է 2013 թվականին իրականացված կանխարգելիչ մաստէկտոմիայի սպին, նպատակ ունենալով բարձրացնել իրազեկվածությունը կրծքագեղձի քաղցկեղի վաղ հայտնաբերման կարևորության մասին։ Նրա այդ քայլը տարիներ առաջ հանգեցրել էր սկրինինգի ցուցանիշների 20% աճի, որը հայտնի դարձավ որպես Անջելինա էֆեկտ։ Time France-ին տված հարցազրույցում Ջոլին անդրադարձել է նաև իր մարդասիրական աշխատանքին, ընդգծելով, որ արդյունավետ օգնությունը պետք է հիմնված լինի տեղական համայնքների եւ առաջնորդների վրա։ Նա ավելի քան 20 տարի համագործակցել էր ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակի հետ։ Time France-ը վաճառքում կլինի 2025 թվականի դեկտեմբերի 18-ից։ Այսօրվա վիճակագրությունը շատ հետաքրքիր է եւ վստահ եմ դուր կգա բոլոր նրանց, ովքեր սիրում են հաշվել մնացածի փողերը։ Եկեք այժմ միասին հաշվենք, ավելի ճիշտ ուսումնասիրենք ԱՄՆ-ում ապրող միլիարդատերերի վերաբերյալ ամենաթարմ եւ պաշտոնական տվյալները։ Դրանք ցույց են տալիս, թե որքան մեծ է այս բացառիկ փոքր խմբի թվաքանակը, ինչպես է այն փոխվել վերջին տարիներին եւ ինչ դեր ունեն միլիարդատերերը երկրի տնտեսական կյանքում։ ԱՄՆ-ն ոչ միայն աշխարհի ամենախոշոր տնտեսությունն է, այլև միլիարդատերերի գլոբալ գլխավոր կենտրոնը, որը գրեթե ամեն տարի նոր ռեկորդներ է սահմանում։ Վերջին տվյալներով ԱՄՆ-ում ապրում են մեծ թվով միլիարդատերեր, որոնք հիմնականում կենտրոնացած են ֆինանսների, տեխնոլոգիաների, ներդրումների եւ անշարժ գույքի ոլորտներում։ Այս միտումը պայմանավորված է բարձր ավելացված արժեք ստեղծող տնտեսությամբ եւ կապիտալի կուտակման հնարավորություններով։ 2024 թվականի տվյալներով ԱՄՆ-ում կար 1135 միլիարդատեր, որոնց ընդհանուր կարողությունը գնահատվում է մոտ 5.7 տրիլիոն դոլար։ Ըստ 2025 թվականի զեկույցի մեկ այլ հաշվարկներով ԱՄՆ-ում կա մոտ 902 միլիարդատեր, ինչը կրկին ամենաբարձր ցուցանիշն է աշխարհում։ Այս թվերը վկայում են ոչ միայն միլիարդատերերի աճի, այլև նրանց կուտակած հսկայական կարողությունների մասին։ Միլիարդատերերը հիմնականում կենտրոնացած են այն քաղաքներում եւ նահանգներում, որտեղ զարգացած են բարձր տեխնոլոգիաները, ֆինանսական շուկաներն ու գլոբալ բիզնեսները։ Իհարկե դրանց շարքում գլխավորում են Նյու Յորքը, Սան Ֆրանցիսկոն իր Bay Area-ով, Լոս Անջելեսը, Չիկագոն, Մայամին։ Ամենաշատ միլիարդատերերով նահանգներն ու շրջաններն են Կալիֆոռնիան մոտ 255 միլիարդատերերով, Լոս Անջելեսի մետրոպոլիտեն շրջանը մոտ 45-ից 50 միլիարդատերերով, իսկ Նյու Յորք նահանգը մոտ 135 միլիարդատերերով։ Հիմա եկեք տեսնենք, թե որ ոլորտներում են աչքի ընկնում միլիարդատերերը։ Նշեմ, որ հենց այս ոլորտներն են այսօր Ամերիկայում ստեղծում միլիարդային կարողությունների հիմնական աղբյուրները եւ շարունակում ձևավորել երկրի տնտեսական ուժի կենտրոնները։ Այդ ոլորտների շարքում գլխավորում են տեխնոլոգիաները, սոցիալական հարթակները, բանկերը, ներդրումային ֆոնդերը, ինչպես նաև նավթ, գազ, բնական ռեսուրսները։ Այդ շարքում է նաև դեղագործություն, ստարտափներ եւ այլն։ Իհարկե, դժվար է այս թվերից հետո անցնել մեր բնականոն կյանքին եւ աշխատանքին, բայց ինչպես ասում են, հարստությունն այն փողն է, որը չես ծախսել։ Այսպիսով միլիարդատերերի թիվը պարզապես եկամտային ցուցանիշ չէ։ Այն բացահայտում է ոչ միայն անձնական հաջողության պատմություններ, այլ նաև համակարգային միտումներ, որոնք ցույց են տալիս, թե ինչպես է աշխատում ժամանակակից տնտեսությունը։ Այժմ եկեք տեղափոխվենք մեր Facebook-յան էջ, որտեղ ամեն օր հրապարակում ենք վերջին թարմ նորությունները։ ԱՄՆ դրամահատարանի պատվերով անցկացրած հատուկ աճուրդում ավելի քան 16.76 միլիոն դոլարով վաճառվել են շրջանառության մեջ եղած վերջին ամերիկյան 1 ցենտանոց մետաղադրամները։ Վաճառքի մեջ ընդգրկված էին 3 մետաղադրամից կազմված 232 հավաքածուներ, որոնցից յուրաքանչյուրում առկա էր 1 2025 թվականի 1 ցենտանոց մետաղադրամ, որը հատվել է Ֆիլադելֆիայի դրամահատարանում, 1 2025 թվականի 1 ցենտանոց մետաղադրամ, որը հատվել է Դենվերի դրամահատարանում եւ 1 պատմական 2025 թվականի 1 ցենտանոց մետաղադրամ հատված 24 կարատանոց ոսկուց, նույնպես Ֆիլադելֆիայի դրամահատարանում։ Իլոն Մասկը դարձել է պատմության մեջ միակ գործարարը, որի կարողությունը գերազանցել է 600 միլիարդ դոլարը։ Ինչպես հայտնում է Forbes-ը, SpaceX-ի եւ Tesla-ի ղեկավար Իլոն Մասկը անցել է այս պատմական շեմը։ Դա տեղի է ունեցել SpaceX ընկերության շուկայական արժեքի վերագնահատումից հետո, որը ներկայումս գնահատվում է մոտ 800 միլիարդ դոլար։ Իսկ հոկտեմբերին Մասկը դարձել էր պատմության մեջ միակ մարդը, որի կարողությունը հասել էր 5 տրիլիոն դոլարի։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։
Եթե դեռ չեք հասցրել դիտել մեր նախորդ թողարկումը, ապա կարող եք անցնել հենց այս հղումով։ Մենք բարձր ենք գնահատում ձեր ակտիվությունը։ Կարդում ենք բոլորիդ նամակներն ու մեկնաբանությունները։ Մեզ աջակցելու համար պարզապես լայքեք մեր տեսանյութը եւ կիսվեք դրանով ձեր ընկերների հետ։ Կհանդիպենք վաղը 5:30-ին։ Հաջողություն։